Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդն աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման փորձում է երջանիկ լինել։ Իսկ քանի որ լիակատար երջանկությունը հնարավոր չէ պատկերացնել առանց սիրո, մեր հերոսը փորձում էր գոնե նշել այն օրերը, որոնք խորհրդանշում էին սերը։ Իհարկե, սիրո տոնը նշելը ի վերջո վերածվում էր ուտել խմելու մի լրացուցիչ առիթի, բայց դա ուրիշ պատմություն է։ Սա բոլոր այն մարդկանց տոնն է, ովքեր սիրում են ապրել, սիրում են երջանիկ լինել, սիրում են բոլորի երջանկացնել, իրենց միջամբ նաև։ Սիրո օրերը մեր միջին վիճակագրական հերոսի համար մի տեսակ խառնվել էին իրար։ Ինչպես եւ բազմաթիվ այլ հարցերում, սիրո տոնը եւս բաժանվում էր երկու հակադիր ճամբարների։ Մեկը արևմտյան մի հերոս էր, որը թեև շատ մոդայիկ էր, բայց նրա մասին բազմաթիվ հակասական պատմություններ էին շրջանառվում։ Ավելին, նրան մեղադրում էին իրականում ոչ թե սերը, այլ առևտուրը հովանավորելու եւ զարգացնելու մեջ։ Այդ սիրահարների գաղափար, չգիտեմ ինչ, այդ ամենը օգտագործվում են ինչու՞։ Տղան աղջկան է նվերառնում, աղջիկը տղային է նվերառնում, այսինքն սերը վեր է ածվում շոշափելիությանը, սերը դա հոգևոր ներաշխարհիդ մեջ գոյություն ունեցող զգացում է, երբ որ դա վեր է ածվում նվերի, վեր է ածվում ձևի, դառնում է, դադարում է հոգևոր արժեք լինելուց։ Սիրո տոների հակառակ ճամբարում մեր միջին վիճակագրական հերոսը տեսնում էր մի ավանդական հերոսի, որը ավանդական բոլոր հերոսների պես մորուքով էր եւ զոհվել էր հանուն աստվածային սիրո։ Թեև մեր հերոսը ոչ մի կերպ չէր կարողանում իրեն կամ իր սիրատեյակին նույնացնել ավանդական հերոսի հետ, սակայն գիտեր, որ մի տեսակ դավաճանություն է ավանդականը թողնել ու տրվել ժամանակակիցին, մանավանդ որ շրջապատում շատերը նրան զգուշացնում էին տարբեր վտանգների մասին։ Օրում եմ աստծո, որ մեզ փրկես թշնամիների ձեռքից, որոնց ոչ ուժով և ոչ էլ իմաստությամբ հաղթեց։ Զորացիր, Քրիստոսի քաջ նահատակ, և մի երկնչիր, քանի որ քեզ համար բացվեց երկնքի արքայության դուռը։ Սիրո տոները, ավելի ճիշտ նրանց ճշմարիտ համարողները, իսկական պատերազմներ էին մղում միմյանց դեմ։ Դա որոշ չափով ներքին հակասություն էր առաջացնում մեր հերոսի գլխում, քանի որ սիրո անունից հանդես եկողները նախ ատելություն էին տարածում։ Ավելին, մեկի ազդեցության մեծացումը մյուսը համարում էր պատվի հարց և նոր ոգևորությամբ նետվում մարդի։ Միջին վիճակագրական մեր հերոսը դեռ հիշում էր, թե ինչքան անակնկալ կերպով ժամանակակից արևմտյան տոնը բարի ժպիտով մտավ իր առօրյան։ Это нормально, как же. А время вот ты кичер. Марти вот ты кичер. Нор тари кичер. Хази пертелен ке. Майси мек, ноембер 7. Хази вен перце. Эт наверное, эт банец հիմա էլ սիրո ծնում։ Լավ, դարդ մերը։ Փոխարենը ոչ ոք բնականաբար չէր հիշում ավանդական սիրո տոնի սկզբնավորումը։ Ավելի տարեցները անորոշ պատմություններ էին պատմում սկզբնավորման մասին, ինչով ավելի էին խճճում ընտրության խնդիրը։ Սիրտակ ձիավերսը ցարքից նայեցի բանի աղջիկ փախսում, ջոդի աղջիկ փախսում տանի, այս վաղ ձիան ոտինալ զանար փոխընդինես կերևեր փոխինքի կերծնին հարարած կելինք ասինա ծարքսի ձիան ոտի տեղմը։ Այդ մա ջոդի աղջիկ փախսում տանի, այդքան բան գիտեմ սսարքսի, ձել ուրիշ բան չգիտեմ։ Ի տարբերություն արևմտյան տոնի, որը գեղեցիկ փաթեթավորմամբ նվերների մեծ ընտրություն էր առաջարկում, ավանդական տոնը շատ ավելի սոցիալական բարեխղճություն էր դրսևորում և պահանջում էր փոխինձ, ավանդական քաղցրավենիքներ, երկու պար և աղի բլիթ։ Ուրեմն աղի բլիթը ես չեմ օգտագործել ամբողջ կյանքում, բայց քանի որ ամեն մի բարի մեջ ես մի ամբողջ աշխարհ եմ տեսնում և հայերին շատ հատուկ ա եղել սեղանի վրա աղ դնել, աղու հացով բարեկամներին դիմավորել։ Salt is one of the most common minerals in the life. Շատ եմ սիրում Մեսրոպյան այբուբենը և օտար լեզուններից անգլերենը։ Goodbye. Միջին վիճակագրական մեր հերոսը գնահատում էր կայունությունն ու անվտանգությունը։ Այդ պատճառով նա միջևերջ չէր կողմնորոշվում սիրո տոների վերջնական ընտրության հարցում, և ինչպես հատկապես արտաքին քաղաքական հարցերում, այստեղ ևս շարույթ ու փորձանքից հեռու լինելու համար երկուսն էլ նշում էր. Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։